դժվար է համակերպվել իրողությանը, բայց այսօր մարտադաշտում մեր լինելույթունը, մեր վաղվա օրը պաշտպանում են մեր զավակները։ Իմ քաջ զինվոր, Արցախի, Հայաստանի, Սփյուռքի արիասիրտ, մեր անգին զավակներ, ձեր անզիջում կռվով, ձեր անձնազոհությամբ դուք մեկ անգամ ևս սրբագործում եք մեր հող հայրենին։ Ու մի բան էլ, ես վստահ եմ, որ այնտեղ, առաջնագծում, դուք մեզնից լավ գիտեք, թե այստեղ թիկունքում ձեզ ինչպես են սպասում, ինչ սիրով, ինչպես են սպասում ձեր վերադարձին, ձեր հաղթական վերադարձին։ Տղերք, մեր հայրենիքը, ձեր կարիքն է։